իրենք չկատարեցին իրենց առաքելությունը։ Իսկ այսօր Կարմիրի խաչը մի քանի արցախցու բերել են Հայաստան, մի քանիսին տարել են Արցախ ու ասում են, թե ճանապարհը բաց է, բայց ճանապարհը փակ է։ Ու Ադրբեջանը այդ հանցագործ իր առաքելությունը հանցագործ շարունակում է դեռ։ Միջանցքը պետք է բաց լիներ։ Խնդրում եմ, եթե այս հարթակից խոսում եք, ամեն օր այդ սեղմ ուղերձը ուղեք։ Այսպես չի կարելի խնդրել ՄԱԿ-ին, պետք է պահանջել ՄԱԿ-ին։ Պետք է պահանջել բոլորի ռուսական խաղաղապահներին, պահանջել։ Ու երեք մեր Մարգարիտա Քարամյանը, մեր շատ սիրելի Արցախում բարեկամներ ունեցող քաղաքացին, կազմակերպել էր միջանցքով անցնելու մեր միջոցառումը, դա ձախողվեց, բայց այսօր հակասական ինչ-որ բան արեցին, թե տեսեք բաց է։ Այնպես որ բաց չէ միջանցքը, ու եթե կեղծ ինչ-որ մի քայլեր, ինչ-որ քայլեր են անում, դրանք ուղղակի միջազգային հանրության ականջները լցնելու համար են։ Ներողություն, ես պատրաստ չեմ։ Շատ կարևոր։ Շատ կարևոր շեշտադրումներ հնչեցի, շատ շնորհակալություն Վահե Սալահյան համակարգող, կարճ ելույթ կունենամ, հետո կհերթագրեմ, ովքեր որ ասելիք ունեն, իրականում պետք է ասել, որովհետև մենք այստեղ շփվում ենք, մենք այստեղ իրար ճանաչում ենք, այստեղ ճանաչում ենք և ծառայում միևնույն գործին։ Հետևաբար առանց ճանաչելու չենք կարող միասին աշխատել։ Որպես միջազգայնագետ ես կիսում եմ այն ամբողջ խոսքը, անձամբ իմ բաժին հասանելիքը, ինչ որ այստեղ հնչեց, որովհետև եթե ես իմ կյանքի այս տարիների ընթացքում ինչ որ հասցրած լինեի անել և դա տված լիներ այն օգուտը, ինչ որ ցանկալի էր, ես այստեղ չէի լինի անձամբ։ Հետևաբար իմ ներկայությունը այստեղ ներողություն, թող մի փոքր առհավաճալ լինի դրա, որ եթե այստեղ ենք, ուրեմն կա անելիք։ Այստեղ կան նաև երեխաներ, խոսքս ուզում էի կապել նաև նրանց հետ համատեքստին։ Պատկերացրեք, եթե մենք ենք այսօր 7 տարեկան, 10 տարեկան, 12 տարեկան և մի փոքր կարևոր տարբերությամբ, եթե մենք ապրենք Մարտակերտում կամ Գյումրիում կամ Սիսիանում, մեր ծնողները, ովքեր որ շատ ավելի գիտակից են և շատ ավելի մեծ կյանքի փորձ ունեն, ես դեռևս ծնող չեմ, միայն տեսական մակարդակում եմ պատկերացնում դրա կարևորությունը, բայց եթե լինեի ծնող, ինչ կանեի իմ երեխաների համար, նրանց ցածրեի, թե ինչ է այստեղ տեղի ունենում, թե ինչու են այսքան մարդիկ այստեղ հավաքվել, թե ինչու են այդ մարդիկ ամեն հավաքվում այնտեղ, այստեղ նացած վայրերում, ինչ ենք մենք ասում, ինչի մասն ենք մենք խոսում։ Իսկ ինչու է կարևոր երեխաներին այսօր բացատրել այս ամենի նշանակությունը, որովհետև այս խնդիրները, ինչպես մեր պատմությունն է հուշում, դժբախտաբար կամ բարեբախտաբար կրկնվում են և շարունակելու են լինել։